Ողջույն։ Ողջույն։ Ամսի 27-ն է։ Օգոստոսի 8-ը։ Բայց շատ շոգ է։ Ով կարա առաջին ասի, որ խաչմերու գինենք։ Եկան հայերը։ Հիմա մի հատ տենանք ստեղծագործ հայ ժողովուրդը։ Երեխան խեն լացացնում է մարդ։ Երեխան ուրիշներին կլացացնի, հեչ մի մտած։ Ինչ էր ուզածը դու ինչ։ Խաղալիք էր ուզում, որը չկա։ Որտեղ այդ խաղալիքը տեսել։ Էլա հայ ժողովուրդով զբաղվենք, ես ինչ են անում այդ։ Ես է լացկանը։ Երկուսով չեն կարում խապեն մի հատ երեխա։ Անեն ծախում, որ կարանան։ Ձենը կցելա փորը։ Մանկական օմբուդսմեն տա պետք։ Ես էլ Սայատնովան։ Ես ինչ ներկայացում աստեղ։ Չգիտեմ, բայց հիմա արի ու միացի, ես ինչ երաշտությունը։ Հա, ինչ որ դետակիր բան է։ Էլ ես մոտոցիկլը էկրանի վրա է նշում։ Հա, գնանք տնանք, ես ինչ է էկրանի վրա։ Լավ հասցրեցինք վերջին ծիտերներին։ Բայց ինձ թվում է էլի կլինի լույսը նոր մտնում է։ Ինչքան կլինի, ես թվում է 30 կլինի, ավել չի լինի։ Ինչը։ Ջերմաստիճանը։ Չգիտեմ, բայց որ քամի չկա տոթա։ Հա, ճիշտ ես ասում, լրիվ կանգնած օդը։ Այս հենց էլ մեր ծովափում կխեղտվեինք։ Հաստատ։ Կայծակներ խփեցին։ Հենան այդ ծրագիրը, գնանք կարդանք, մի բան հասկանանք։ Դե չէ, սաղ գիտեն, մենք ոչ մի բան չգիտենք։ Դու նստի, լիքը տեղ կա նստելու։ Դե ինչքան մոտիկ ենքան լավ, որտեղ ես ակնոց չեմ վերցրել։ Նեսոր ամսի քանիչներ ասեցինք։ Լավ, սենց ցույց տամ, մերենք գոնե նորմալ կկարդան։ Ի տարբերություն մեզանից։ Հեղինակները, ռեժիսորները հայ չեն։ Չէ, ես ներքև արդեն համերգային ծրագիրը ուրիշը, հա։ Չէ, վերջում համերգային ծրագիրը 8:30 Հայկ Մելիքյան։ Դաշնակահար Հայկ Մելիքյանն է 8:30 Դե 8:30-ը կգանք։ Դերթին համար 8:30 Հա, լավ ենք եկել ուրեմն։ Փաստորեն։ Ինչ լավ է, բայց չէ։ Մի հատ բեմա Երևանում նոր։ Բախ ես ինձ քիչ մարդ։ Հարցրա։ Իրանց։ Դե լավ, ֆիլմ չեմ ցույց տալու ստեղ։ Գնանք մի քիչ զբոսնենք։ Հայ Դավիթ Մելիքյանի դաշնակարի հայրը մայրը անցան։ Գնացին առաջի սարք։ Դե լավ, կմոտենանք Դավիթ Մելիքյանը։ Շատերը գովեցին, ստեղ կոնսերվատորիայի աշխատողներ հանդիպեցինք, աշխատակիցներ։ Հա, այդ ճիշտ ես ասում։ Դե արի մի հատ քեզ ստեղ գտնենք։ Ինձ առաջի շարքերում էին, մոտիկ լինեն։ Չէ, ցավոք ասեցին առաջի 5 շարքը հյուրերի համար, հա։ Ահա։ Շատ
Տեսակ ինչ լավ էր։ Բա որ ասում ենք գրվեք մեր հաղորդումներին։ Եթե գրվում եք, մենք ավելի հարգված ենք ոնց որ դառնում։ Աղջիկներ ասին, վայ, մենք ձեզ գիտենք, ուտեղ հատկացրեցին։ Բայց գրվել է լրիվ ուրիշ, իմիջալուց ես զարմացա, հայեր, մենք որ բացակայում էինք, այդ ժամանակ իսկական վախն էր գրվելու, որտև հենց մենք վիդեո դնեինք, քանի որ ուշուշ էինք դնում, ոչ թե ամեն օր։ Դուք մի անգամ ես կիմանայիք, որ դրել ենք, ոչ թե կնգնեիք, կմանգայիք, էլի։ Ես խոսքով չգիտեմ, էլ ոնց համոզեմ, որ շատ գրվեք։ Բայց լավ մութ է, այս հատվածը հատկապես։ Ես ուզում էի մի քիչ քաղաքը գոնե նկարեինք, լրիվ համերգ տրամադրված չէի։ Այս ուկրաինական ֆիլմը։ Ես ինչ փառատոն է, ասեցիք։ Սա ֆրեսկոն է։ Որը։ Ֆրեսկո փառատոնն է, 14 թվից սկսել է։ Այս 2014 թվից սկսվել է առաջին սկիզբը, հետո հիմա 9-րդն է, մյուս տարի հոբելյանական է լինելու։ Ֆրեսկո, հա՞։ Ֆրեսկո փառատոն։ Դա ես բաց չեմ թողել, միայն եւ միայն բաց եմ թողել 20 թվականին։ Իմ ծննդավայրում Բերթում եմ կատարել, իսկ ես Ամերիկայում եմ։ Միակ փառատոնը, որ չեմ մասնակցել, այդ մեկը։ Հիմա միատ ասեք, բոլորը մասնակցել են։ Կարճամետրաժ ֆիլմերի փառատոնը։ Կարճամետրաժեր կա, լայա։ Կարճամետրաժից հիմնականում կարճամետրաժա։ Հիմնականում։ Հա Ծիրանը ինչ եղավ մեր։ Ծիրանի, ոնց Ծիրանը ինչ։ Ծիրան փառատոնը։ Ծիրան, բա ոնց չկա, այդ ինչ։ Առավոտվա ժամը 10-ից գնացել եմ գիշերվա 1-ին եկել։ Այդ ինչ հրաշ ֆիլմեր նայեցի, տարբեր երկրների։ Հուլիսի 10-ին Արամ Խաչատրյանում բացում է եղավ, ցույց տվեցին ամերիկյան ֆիլմ, ամերիկյան չէ, հայեր, բայց խորագին եմ ուզում։ Ամերիկա։ Հիշում եք, չէ՞, մեր քաչ ծանոթնա։ Հա։ Մի խոսքով, այդ էր, դե բացումը այդ եղավ, բայց հետո տարբեր տեղեր, տարբեր աշխարհի ֆիլմեր, եւ կինոտանը, եւ կինոթատրոն Մոսկվայում, այստեղ, այնտեղ եւ ամենուր։ Աշխատում էի ոչինչ բաց չթողել։ Հուլիսի 10-ից բացում է եղավ, 19-ին վերջացավ, 19-ին։ Էհ, այնքան մշակույթ է օջախն, այնքան փառատոններ կա, չենք էլ հասցնում, բազմվում ենք, սկի չենք էլ հասցնում քիթներս սրբենք։ Այս 12-ին էլ, օգոստոսի 12-ից Սիմֆոնիկ Երևանը սկսվեց, բացումը եղավ Առնո Բաբաջանյանում։ Բոլոր հետո Կոմիտասի թանգարան ինստիտուտ, Արամ Խաչատրյան, այդ երեք տեղը, բայց քանի որ ամսի 14-ին, իմացաք չէ՞,
սուրմալում, ժամը 1-ից ամսի 14-ին, ժամը 13-ից 23 րոպեին, եւ որ սուրմալում բան եղավ, սկոր էր հայտարարվեց, եւ այդ օրերը չեղա մի խոսքով։ Վերջի երկուսը չեմ նայել, որովհետեւ համերգը չեմ լսել, որովհետեւ բազում էի ազգային գրադարան, Ծիրանի, Ծառի, ֆիլմերը ցուցադրվում էին ազգային գրադարանում։ Ծիրանի Ծառը որն է։ Ծիրանի Ծառի, Ծիրանի Ծառի փառատոնն է, այո։ Դա ինչ է, էլի ֆիլմերը։ 8-րդ փառատոնն է, դա 8-րդն է։ Ֆրեսկոն 9-րդն է։ 19-րդը Ծիրանն է։ Մի խոսքով, երկիր ունենք, աշխարհը չունի։ Հրաշք երկիր, հրաշք, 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 հրաշք։ Բայց մենք կարող ենք խանգարում ենք մարդկանց, հա, բարձրենք հոսում։ Ֆրեսկոն ասում եք ինչա։ Ֆրեսկոն փառատոնա, որի այս տարվա խորագիրը։ Չէ, ֆրեսկոն ներերություն, այս հասկացա, Ծիրանի Ծառը։ Հա, Ծիրանի Ծառը 8-րդ փառատոննա, որը տարբեր ֆիլմա, տարբեր երկրներից կարճամետրաժ ֆիլմերա բերվա։ Ծիրանի Ծառը կարճամետրաժն է, հա։ Տարբեր տեսակի, հա, կարճամետրաժ ֆիլմեր էին հիմնական, չնայած ամսի այսօր 26-ն է, այսօր 27-ն է, երեքվա ֆիլմը 142 րոպեանոց ֆիլմեր։ Այդ որտեղ էր։ Ազգային գրադարանում։ Ծիրանի Ծառի 140, պատկերացրեք, 6 հոգեի նստած սա թողեցին, մնացի ես, մեկ էլ մի հատ աղջիկ, պարզվեց, որ այդ աղջիկն էլ Մոսկվայից էր եկել, ասում եմ, աղջիկ ջան, մարդա, թե բա մարդա, չէ, մի քանի հոգի, նայվեցին, թողեցին, գնացին, մեկը գա, ասեն, չեն դիմանում, բայց գիտեք ինչ կա, ուղիղ բացող էր, որ մարդիկ, Լենին, Ստալին, բան, այդ ինչական ֆիլմեր, ես հա կհիշեմ կասեմ, այնքան ֆիլմը ինձ բան չարեց, ինչքան որ լրիվ կարողանաս զգաս կապիտալիստական, խորհրդային, սոցիալիստական եւ այլն աստծո գոյությունը, բայց բոլորի շատ ցնցված էի, չինական ֆիլմեր, բուդիստները, բանը, մութալ անտար, վայ աստվածին։ Հետ էլ էր գրադարանում։ Հա, ազգային գրադարան, բուդիստների մասն էր, ես չգիտեի, որ բուդիստները աստված չունեն, բայց դրանց այդ հիմար կյանքը ծնորված, գժերի թիվը ավելացնել, ես զարմանում եմ։ Ֆրեսկո 9-րդ փառատոն։ Պարոնայք, Ֆրեսկո արտի արվեստի եւ հոգեվոր ֆիլմերի 9-րդ միջազգային փառատոնը օգոստոսի 23-ից բոլորիս համախմբել է մայրաքաղաք Երևանում մեկ վայրում՝ Սուրբ Աննա եւ Կաթողիկե եկեղեցիների այս տարածքում։ Փառատոնն առաքելություն ունի հոգևոր եւ մշակութային երկխոսության միջոցով նպաստելու սիրո, համերաշխության եւ մարդասիրական արժեքների վերահաստատմանն ու ամենակարևորը ամրապնդմանը։ Սիրելի ներկաներ, ես ուզում եմ ասել, որ իրականում փառատոն անցել է հսկայական ճանապարհ այս 9 տարիների ընթացքում, իսկ կարևոր առաքելությամբ եկել է եւս մեկ անգամ խոսելու հոգեոր բարձր վեհ արժեքների մասին եւ մարդկային սիրո եւ համերաշխության մասին։ Եվ ուզում եմ ասել, որ այս տարիների ընթացքում փառատոն ունեցել է բազում համերգներ ամենատարբեր ձևերով եւ ամենատարբեր հարթակներում, թե Երևանում, թե իր մարզային ծրագրով, եւ ունեցել ենք ամենատարբեր խմբերի ելույթներ, ունեցել ենք ամենատարբեր հյուրերին, որ ժամանել են աշխարհի տարբեր ծայրերից, ներկայացնելով իրենց ֆիլմերը, երաժշտական կատարումները։ Ես ուզում եմ բարձր ծափարենք բոլոր այն ֆիլմերի ստեղծողներին, որոնք որ մենք այսօր ունկնդրեցինք եւ այս օրերի ընթացքում ունկնդրեցինք, ծափարենք, որովհետեւ նրանք ամեն ինչ անում են, տեսնում եք ինչ ֆիլմեր ենք այսօր մենք կարողանում դիտել, ֆիլմերը պատական չեն ընտրված եւ ունի փառատոնի իր կարգախոսը, որի մասին խոսենք քիչ հետո, իսկ այս պահին ձեզ ներկայացնենք մի փոքրիկ տեսանյութ, թե ինչ ճանապարհ է անցել Ֆրեսկո արդի արվեստի եւ հոգեոր ֆիլմերի փառատոնը։ Խնդրեմ։ Տարբեր մարդկանց աշխարհի տարբեր ծայրերից ունեցել ենք ամենատարբեր համերգային ծրագրերը,
ինչպես տեսակ Հայաստանի ամենատարբեր պատմամշակութային կոթողների հոգևոր տաճարների հարակից տարածքներում։ Իսկ այս տարի, սիրելի հյուրեր, մենք ունենք ևս շատ հետաքրքիր ծրագիր, որ արդեն մեկնարկել ենք, եկել հասրենք այսօրվան և դեռ շարունակում ենք։ Ուզում եմ հատուկ նշել, որ Ֆրեսկո միջազգային փառատոնը իրականացվում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի օրնությամբ և աջակցությամբ ձեր ջերմ ծափարությունները, Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության գլխավոր աջակցությամբ ևս ծափարենք շատ բարձր, շնորհակալություն հայտնենք։ Իսկ փառատոնի հիմնադիրն է Ֆորմիկա Արտ ընկերությունը, փառատոնն իրականացվում է երեխաների հատուկ ստեղծագործական կենտրոնի կողմից։ Հիշեցնենք, որ Ֆրեսկո փառատոնն այս տարի մեկնարկել է օգոստոսի 18-ից Լոռու մարզից քաղաք Վանաձորից, որտեղ տեղի ունեցել հանդիպում, քննարկումներ օտարերկրյա հյուրերի հետ, ինչպես նաև իրականացվել են համերգային ծրագիր և ներառական ճամբար։ Միասին կարող ենք, ահա այս տարվա մեր խորագիրը։ Իսկ այս տարի փառատոնը ներկայացնում է ներառական ուղղվածությամբ ավելի քան 40 ֆիլմ 16 երկրներից։ Քաղաք Երևանում 3 օր շարունակ բաց երկնքի տակ միասին դիտում քննարկումներ ունեցանք ֆիլմերի ռեժիսորների, սցենարիստների, ֆիլմի օտարերկրյա հյուրերի հետ։ Հիշեցնեմ նաև, որ դիտում քննարկումը դեռ շարունակվում է, մենք ունենք ևս ֆիլմեր, որ հավիրում ենք ձեզ այստեղ, այս հարթակում, այս էկրանից դիտելու։ Իսկ այս պահին ես սիրով հարթակ եմ հրավիրում ձեր բարձր ծափարությունների ներքո արևային զանգակներ ղեկավար Մանուշ Հարությունյան, ծափարեք մեր պատանիներին։ Հա, դա ունեն երեխեքաներ։ Հա, այնքան ֆիլմ է ցույց տվել ինձ։ Արևային երեխեք, էլ որ ասում։ Հա, արևային երեխաներ։ Այնքան մաքուր երեխեք են։ Հա, շատ մաքուր։ Իրանք շատ բարի են։ Շատ բարի մաքուր։ Thank you.
Շնորհակալ եմ այսօրվա մեր համերգը եւ ես մեծ սիրով ներկայացնում եմ այսօրվա մեր ծրագիրը, որ բաղկացած կլինի, այսպես ասած, երկու մասից։ Առաջին մասում մենք կլսենք համաշխարհային հայկական, այսպես ասած, գլուխգործոցներ։ Արամ Խաչատրյան, Տոկած, Կոմիտաս, 4 պաշ, Արնո Բաբաջանյան, Էլեգիա Էքսպրոմտ եւ Վաղար Շաբաթի պաշ։ Իսկ ես ձեր ջերմ եւ բարձր ծափարությունների ներքո բևահարթակ եմ հրավիրում Հայաստանի վաստակավոր արտիստ Հայկ Մելիքյան։ Thank you.
Իրդանգեր պարոնայք, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, դաշնակար Հայկ Մելիքյան, ձեր բարձրաճանապարհությունները։ Մենք առաջին մասում ընդգրեցինք Արամ Խաչատրյան, Տոկատ, Կոմիտաս, 4 պաշ, Արնո Բաբաջանյան, Էլեգիա Էքսպրոմտ և Վաղար Շապատի պաշ։ Եվս մեկ անգամ բարձր ծափարենք Հայկ Մելիքյան։ Եվ շարունակելով մեր անցնում ենք երկրորդ մասին և լսելու ենք համաշխարհային գլուխ գործոստներ, ներկայացնեմ Ֆրեդերիկ Շոպեն, 2 պոլոնեզ և 3 վալս, Ֆերենց Լիստ, հունգարական ռապսոդիա համար 6։ Ձեր բարձր ծափարությունների ներքո բեմահարթագրավիրենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, դաշնակահար Հայկ Մելիքյան։ Thank you.
Ես էլ մեր Մաշան։ Մենք վայելեցինք համաշխարհային գլուխգործոստեր Ֆրեդերիկ Շոպենի, երկու պոլոնեզ և երեք վալս և Ֆերենց Լիստ հունգարական ռապսոդիա համարվեց։ Այսքանով եզրափակում ենք մեր այսօրվա համերգային ծրագիրը, սիրելի ուղդիր, իսկ վաղը այստեղ այս հարթակում դուք կարող եք վայելել Ալեքսանդր Սպենզյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի Անուշ օպերան, հենց այս բեմահարթակից գեղարվեստական ղեկավար և ով և այստեղ կլինի Կարեն Դուրգարյանի։ Եկեք բարձր ծափարենք և հատուկ ծափարենք մասնակիցներին, ովքեր վաղը այս բեմահարթակում կրկին ելույթ կունենան Խարբերտի մասնակիտացված մանկատան սաներին, այնպես որ 20:30-ին կարող եք այստեղ վայելել Անուշ օպերան։ Շնորհակալություն, բարի գիշեր, միշտ վաղ։ Ես էլ Երջանիկ ծնողները, հայրը ու մայրը։ Գրակոցներ ինչ չեմ անում, փողոցում ինչ-որ, հա, մեքենաներ տենց գնացին սիգնալներով մի մոմենտ։ Մեքենաներ էր, թե մոտոցիկլետներ։ Չէ, մեքենաներ էին, բայց շատ աղմկոտ։ Դե լավ, իջնենք, հա, այսօր չզբոսնեցինք։ Իսկ գրակոցները ինձ վախեցնում են։ Հա դու տենց աղջիկ ես անում, կրակոցներից վախենաս։ Բայց այդ կինո։ Մաշան, չէ, ես ինչքան փառատոն գիտեր։ Հլը մի հատ սպասի, մի հատ մտաբերենք, ինչ ասեց։ Ֆրեսկոներ, հետո Ծիրան ասեց, Ծիրանի կորիս կա։ Ծիրանի ծառ։ Ծիրանի ծառ կա։ Էլ ինչ ասեց։ Ասմա մնումա Ծիրան, չոգոր լլնի ասմա։ Մուրաբա։ Ծիրանի մուրաբա, Ծիրանի կամպոտ։ Չոգոր կարա մանկական ինչ-որ փառատոն լնի, չէ։ Բայց հաճելի էր շատ, չէ, անսպասելի։ Ինձ ճիշտ ասած հայկական մասը ավելի ոգևորեց։ Ահա, մերոնցից։ Օթավայից, Կանադայից։ Ո՞նց էր համերգը, հավանեցիք։ Լավ էր, չէ։ Երեք երեխա ունեք։ Այո։ Ամենալավը ո՞վ է հայերեն խոսում։ Երեքը։ Երեքն էլ խոսում։ Ու ինչով եք զբաղվում, սովորում եք երևի, հա։ Այո, ես 11-րդ պիտի ելամ դպրոցը։ Ահա։ Ես 8-րդ։ 8-րդ։ Իսկ երիտասարդը։ Ես էլ 4-րդ։ 4-րդ։ 5-րդ ասել ասում։ Հայերեն ո՞վ է սովորացրել, հայրիկը թե մայրիկը։ Երկուսը։ Երկուսը։ Իսկ դպրոց այցելել եք հայկական ինչ-որ երեխեք։ Այո, քացած ենք հայկական։ Հա։ Ափսոս մութա լավ չէ երևում, ի՞նչ անենք։ Ոչինչ։ Դե ոչինչ, լավ։ Կարակ աման, առանց ամանջելու խոսակ։ Ինչ-որ պլաններ կա Երևանի հետ կյանքը կապել։ Հիմա գիմա այցելությամբ եկացենք։ Հաջան։ Հիմա գիմա մի այցելությամբ եկացենք։ Ահա։ Ապակային չգիտեմ։ Ապակային չգիտեմ։ Չեմ գիտեր, յա։ Հիմա նախ եկել եք։ Վերջի անգամ երբ եք եղել Երևանում։ 6 տարի առաջ։ 6 տարի առաջ, հա։ Այո։ Ու ո՞նց է, դեպի լավն է, թե դեպի Լավ է, լավ է, լավ է։ Օթավայում սենց կոնցերտ կարայիք նայեիք։ Չէ, ասմագատակով չէ։ Այս ծրագրով չէ։ Չէ։ Դեզ ես լավ երեկո։ Մարին և Գաբրիել։ Հաջան։ Մարին և Գաբրիել։ Մարին և Գաբրիելը։ Եվ երեք զավակը, անունները Թալար, Սոլեն և Ալեքսանդր։ Մի հատ նորից երեխեք ջան։ Թալար։ Թալար։ Այո։ Թալար։ Սոլեն։ Կոլետ։ Սոլեն։ Սոլեն։ Եվ Ալեքսանդր։ Ալեքսանդր։ Ալեքսանդր, հա։ Այո։ Սոլեն։ Միրոպե մեջտեղի աղջկա անունը սխալ ասեց։ Սոլեր։ Կոմիտասի Սոլերը։ Այո, այո։
Ձեզ լավ։ Ձեզ հաջողություն։ Բարի ճանապարհ։ Շնորհակալություն։ Մերսի։ Հատել բան արսնեմ, գրված եք։ Այո։ Հա, եթե գրված եք, սաղ ջնջելու եմ նկարածը։ Կարտազատս կա։ Ստեսուն ձեզ։ Գրեք։ Ահա։ Մինչև եկանք ստեղ, արշակն էր Ֆրանսիայից, Լիոնի կողքն ապրում, ասեց հիմա չէ, ես զանգ եմ տալու, առանձին հանդիպենք, մեր Ռուբենի նման շինարար է եղել, հիշեց… 7 տարի առաջ գնացել է, որտեղ մայրիկը ֆրանսահայ է եղել։ Այո։ Բայց ստեղ տուն ունի այդ բանում, զորավար եկեղեցու վակում, ասեց արշակը։ Իմիջալուս Դավիթ ինձ աշտարակի են ստարադոկի շենքերը։ Այքին շենքերը ասեց ես եմ կառուցել։ Հետաքրքիրը։ Ուհլա ասեց, որ մեզանից մի քիչ նեղացած է, որ աշտարակը մենակ կենտրոնը նկարեցինք, ասմա կարմրավորը չնկարեցիք, հասկացաք չէ հայեր։ Դե ուշ եմ ես հայտնաբերել։ Հա, ասեց ուշ եմ հայտնաբերել։ Ափսոս, որ այդ հաղորդումը չի նկարել, որտեղ կարմրավորը շատ հավեսով նկարեցինք։ Այն գուրմե դուրմե ինձ գործարանն էլ մտանք, եթե հիշում եք։ Մենց որ իզուր էր արշակը նեղացել։ Դարդերով կիսվեցի։ Դարդեր, հա, բրետ։ Բա մարդուն նեղացրել ենք, ու հասանք Թումանյան, արե եսօր էլ սեծ ավարտենք, անա այդ ես անկյունից հետ գնանք, հա, հա, ես մտացում եմ մի քիչ էլ կքայլենք, ուզում ես քայլես, Այսուր շատ են նստել ենք, կանգն էլ ենք, ճիշտ է, երկար ուզում եմ քայլել։ Հա, այն կանադական ընտանիքի հետ հետո երկար խոսացինք, կինը պարզվեց Երևանում ա ծնվել ու հիմա էլ Էրեբունիում ծնողների տունն էր, հա, ոնց որ մի խոսքով ընդեղ են ապրում ու իմիջալուց ամուսինը ասեց, շատ լավ Երևանին գիտեմ ձեր շնորհիվ, սաղին զարմացնում է, այգին, մոլը և այլն։ Ես էլ Թումանյանը, ես էլ ձերի հետ ֆիքստուլացիայի երկը մի քիչ։ Այսինքն ի՞նչ է ֆիքստուլացիայի, ես չհասկացա։ Մեր հաղորդումով, որ մարդիկ մեր շնորհիվ Պարծեցա։ Պարծեցա։ Իքստուլանը լավելի հեշտ խոշի անայդ, այդ ինչ ասիր։ Պարծեցա։ Ես չեմ սիրում խոսկերը, մի քանի հատ։ Այդ իքստուլը երաշտական տերմին, այն չկա։ Որոշեցինք գնանք։ Ես էլ մերոնց չեմ նկարի հայեր, որտև ժամանակը սուղ ամեր, որոշեցինք գնանք մի հատ էտ Թումանյանի շահուրմայում, Պաղպաղակա Անայիտը հավանում է, միատ ուտի ու գնանք տուն։ Ասինքն մեկ էլ տեսար ես էլ կերա։ Հա, իմիջալուց ես ժողովրդին հանդիպեցի, այ իրանց։ Ուրեմն այդ փառատոններից մեկում Մաշան պատմեց, միատ արաբ ֆիլմեր նկարե, բայց այ արաբի անունը մոռացա, ասեց ինքը, 44 օրյա պատերազմի մասին, պատկերացնում եք, եկել է հատուկ նկարել է ֆիլմը ու Մաշան ասում է վերջում դե քննարկում էր գնում բան, Մաշան վերակացել ասել է, ձեր ֆիլմը 72 րոպե էր, դուք արաբները
açից ձախ եք կարդում 72-ը ստացվում է 27 հա 27 2-ին գումարած 7 անում է 9 այսինքն սեպտեմբեր ու 27 սեպտեմբերի 27 ասում է դու գիտեիք որ տենց բան կա ասում է վեկացավ գլուխս համբյուրեց ասեց հենց այդ մտքով է 72 րոպե ֆիլմը հետաքրիչ է դե պատմի ու մետ էր զրուցում ինքն ու դուստրն էին բայց դուստրը չկողքը չէր Վիոլետ էր անունը կնոջ Լոնդոնում էր պարսկահայ էր Լոնդոնում էր բնակվում այդպես ասում է շատ վաղուց ես ձեզ նայել եմ Հետո հիասարվել է։ Չէ, զարմացավ, ասում է հիմա էլ եք նկարում, ասում ենք այո ամեն օր։ Այժմ գրվեք, գրվեք։ Ու ասեց անպայման կնայեմ և կգրեմ, խոստացավ։ Իսկ գրվել խոստացավ։ Գրվելը չհարցրեցի։ Դա հետո էլի կկորցնի։ Միարի շուտ ուտենք անայդ։ Են դուրսը կրեքս է ոնց որ թե պահպահը կստեղա։ Մի հատ էլ են տղաներից հաց ու թխված կառանք։ Ես էլ մեր փառատոնն է, հա՞։ Ստացվում։ Ու գնանք մեքենայի մոտ։ Անահիտ, բայց YouTube-ը որ երաժշտությունները կտրեց, մեր վիդյոն կտապալվի։ Դե 10-10 վարկյան դիր, ինչ ասեմ։ Դե 10 վարկյան ի՞նչ դնամ։ Հա։ 10 վարկյան։ Ինչ ունես հովացավ, չէ՞ մենք տեսակ։ Ես չեմ զգում, չէ։ Չէ, շոգում ես էլի։ Շոգա, հա։ Ես չէ, լավ է։ Հա, նայեք, թե ինչ են խմում շոգին հայերը։ Ի տարբերություն ասենք միջին այս ժողովրդից Natura Gold Հա որոշեցինք նստենք մի քիչ նստարանին Արմենը էլի կապ ունես թատրոնի հետ անհետ։ Չէ, այս տարի չգնաց, չէ։ Չի գնացել։ Տարի կետումա վերցրել։ Հա։ Սպորտափոցային տղա է դառնում։ Բայց ինքը շատ հաճախ է փոխում այդ կրուժոկները տարբեր բաներ, չես նկատել։ Մանագալի, հա։ Բայց այնտեղ ինչքան ընկերներ ունեցավ այ մարդ այդ բանում։ Որտեղ ենք։ Բուլղարիայում։ Արևոտ ապ, թե ինչ, Սոլնիչնի բերիք մի խոսքով։ Հա, Բուրգասից 30 կիլոմետր հեռու էր։ Դել ջերմուկ եկալանք, այս շշեր այնքան են փոքրացրը։ Ես լիտրանց է լավ էր, էլի, չէ, անայդ։ Այդ երկուսն է շատ ամից է։ Ա, երկու հատնը շատ է, դե դրա համար կես լիտրը տոչն էր։ Լրիվ Եվրոպա ենք։ Երկու։ Բաժակ ջերմուկը 800 դրամ, հայեր։ Փարիզյան գներ են։ Չէ։ Իտալիայում չի առաջ ընկնում, զորնացանք չի։ Հա, սկիզբը շատ ծանր էր, որ։ Հետո սովորեցինք։ Հա, հետո սովորեցինք իսկապես։ Այդ տեսակետից օրինակ ասենք Զարան ու Միշան, որ գնացին հրում, չէ, Կանադայից։ Իրանց համար այդ ստրեսը չկա, էլի, որտև դե մոտավորապես նույն գներն են։ Բայց իրանք Փարիզում
Ավայ Փարիզ ես շփոթեցի հա շփոթեցի ես մեզ համար այդ առաջին գնալը իրոք լավ շոկ այդ գները հա չենք հասկանում վերածում ենք դրամի բայց հիմա արդեն մեզ էլ սովորացրեցին էլի Իդա ողջույն բոլորին այո Երևանի փողոցում նստած հիշում ենք ձեզ։ Այս Գուստոյի կողքը տազա կաֆե է հայտնվել նայի։ Մենք էստեղ մտել ենք Արմեն, դու հիշում ես։ Չէ, ինքը չէր ուզում որ նկարենք, դուս է կար վրթոված։ Հա, ես էր։ Այո։ Ուրեմն այդքան Դու ինքը փոշմանեց, դու ասիր չէ, ես էլ չեմ նկարի։ Տենց հավեսս կորավ։ Կամակոր բաներ եմ, հա, արել։ Ես անընդհատ կհասկանաս, չէ՞, հետաքրքիրը։ Ու անընդհատ դատարկ։ Ու մենք ոչ մի անգամ չենք մտել, թե դու մտել ես։ Չէ, մտնում եմ, ի՞նչ անեմ։ Չգիտեմ, ի՞նչ հավոք։ Թանկ ու կրակ։ Հա, թանկ խանութ է։ Դե յուվելիրն է խանութ է, թանկ, այո։ Հա։ Այնտեղ են անկյունում կար, հիշում ես, Լուվր։ Հիշում եմ։ Են սրճարանն է դարով։ Ես մի անգամ Ռոմում էտենց մտա, սխալմամ։ Հա, թանք խանութ էր։ Մտա էտ ջինսերով, ինչ-որ սարուչկայով հոգնած։ Դե Հռոմում էտ։ Նվեր էի պնտրում։ Զարմանալի չէ, տուրիշների մեջ։ Երեք հատ զարմացած վրես են նայում, նո։ Հա։ Ես էլ ասում եմ, Իսկ ինչ դասն ցնայում, մեկը մտեցա այդ վիտրինաներին։ Գինը նայեցի, հա։ Բայց ինձ չկործրեցի, հարցրեցի, ասի միայն ադամանդներ է ձեր մոտ, ասեցի, այո։ Ես էլ ասի, դե կներեք ու դուրս եկա։ Զամրուխտեր ինձ պետք։ Են փողի տոպրակը չէր վեկալ է, հա, որ վերցրել ենք հետ ներսրիմ։ Տոպրակը թե միշոկը։ Դե հայերեն տոպրակը էլի։ Այ Շայատնովա, դեպի ընդեղա մեքենան։ Չավեսա, չէ։ Խոտերին։ Շատրվան։ Ու վարդերին ենտեղ վարդի թուպ կա։ Անի հիրոնոցը։ Սուրբ Աննա եկեղեցի։ Ու կանգարի ժողովուրդը։ Հատես Հայատնովան նայենք։ Մինչև մեր լույսը տա։ Դեպի Տերյան, դեպի Տիկնիկային։ Չկա լույսը։ Դեր ոչ։ Բայց արդեն հեսա կլինի, մեքենաները կանգնեցին։ Նա։ Այսքան ժամանակ պարապուրտ է տալի։ Մեքենան են կողնա։ Ա, բայց ճիշտ է։ Ա, բայց հրաժեշտ ենք։ Հա, արի եկեղեցում է հրաժեշտ ենք։ Լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն և խաղաղություն։ Այո, միշտ առողջ և խաղաղ երկինք։ Ստեսություն ձեզ։